Դավիթ, դու ինձ բան էիր խոստացել, չէ՞։ Ես չեմ ուզում, որ Անին կամ Լևոնին ինչ-որ բան լինի։ Իսկ այսպես նստած սպասել է, ահա որը։ Համաձայն եմ։ Իրանք պետք է հետ գան, ուրիշ տարբերակ չկա։ Միքան չի կարող ապրել առանց Անին, իսկ Սաթնա առանց Լևոնի։ Իսկ դու առանց հորդ կարող ես ապրել։